Այնուամենայնիվ իրավիճակը անելանելի չէ։ Թե իշխանությունը, թե ընդդիմությունը, թե Թուրքիան, թե Ադրբեջանը հասկանում են, որ Հայաստանի այս ահավոր իրավիճակից ելքը ուժեղ, հզոր գործընկերոջ հետ հարաբերությունների խորացումն է և այս գործընթացը հետ պտտելը։ Շարունակեմ տրամաբանել։ Այդ ուժեղ գործընկերը ոչ Ամերիկան է, ոչ Եվրոպան, ոչ էլ լուսնից է իջնելու։ Որքան էլ որոշները կամ շատերս գուցե հույսեր ունենանք, ցանկանանք, երազենք, դա պարզագույն խաբեություն է։ Մեր տարածաշրջանում հետաքրքրություն ունեցող և կարողություն ունեցող, իր խոսքը առաջ տանելու հնարավորություն ունեցող երկիրը Ռուսաստանն է։ Կարող եք այս փաստը հիմա ընդունել, կարող եք ընդունել շատ ավելի ուշ, բայց իրականությունը դա է։ Այս տարածաշրջանում պատմականորեն խոշոր հարցերը կարգավորվել են Ռուսաստանի ազդեցությամբ, իսկ Ռուսաստանի այլընտրանքը դարձյալ պատմականորեն եղել են թուրքերը, որոնք ոչ թե կարգավորել են, այլ բնաջնջել։ Եվ ուրեմն իրավիճակից փրկվելու մեկ հնարավորություն կա՝ ուժեղ գործընկեր։